Պարոն Խուդավերդյան, վերջին երկու շաբաթվա ընթացքում իրար հերթ չտալով ինչ որ հայկական համալսարանի ունկնդիրների եւ դասախոսների ներկայությամբ ելույթներ են ունեցել Ռոբերտ Քոչարյանը եւ Սերժ Սարգսյանը, սկսենք Ռոբերտ Քոչարյանի հայտարարություններից, մասնավորապես 44-օրյա պատերազմի հետ կապված նա հայտարարել է, որ այդ պատերազմը հրահրել են սկզբում ասած հայերը, հետո փոխեց ասած Հայաստանի իշխանությունները։ Խնդրեմ մեկնաբանեք։ Նորություն չի ինձ համար։ Եկեք ֆիքսենք մի բան, 20 թվականին պատերազմից առաջ ովքեր էին ձերբակալված, ովքեր ազատվեցին եւ երկրորդ անհատի ձերբակալումից հետո, որի ուղիղ կապն է Ռուսաստան, Բելարուսիայի Լուկաշի հետ, Լուկաշից չերես Լուկաշով, Լուկաշի միջնորդությամբ Պուտինի հետ։ Ինչ առաջադրանք դրվեց Հայաստան պետության դեմ Ռուսաստան առաջին դեմքերով, բաց թողել Ռոբերտ Քոչարյանին, որը կչվի Ղարաբաղ եւ կկարգավորի պատերազմի գործընթացը։ Առայսօր մենք սպասում ենք, որ նույն Ռոբերտ Քոչարյանը պետք է Ռուսաստանից բերեր կործանի չրթիրներ Ղարաբաղի փրկության համար։ Իդեպ զենքերի հետ կապված նա խոսել էր հնդկական եւ ֆրանսիական զենքերից, համարել որ դրանք անորակ են, սկսել էր գովվել 70-80-ականների զենքերը, մատնանշելով թե դրանցով ինչ լավ են կռվում Ուրեմն տվեք չիտեմ, անվորակ օղն է, որը որ ռուսական զենքերից 10-ից 1 պայթուն ունենալու ակնկալիքն ունի, ի վնաս հայոց բանակի, հայոց ազատամարտի եւ հայոց գրոհումների։ Այն զենքերը, որը մեր վրա կիրառվեց, որոնք կոչվում էին արտասահմանյան հրթիռներ, ժամացույցի սլաքի ուղղությամբ աշխատում էին եւ միլիոնից մեկը ասեշկա կտար։ Դա որակում տվող անվորակին։ 1. Երկրորդը, ամսի 27-ին հակառակորդը հանկարծակի բերեց եւ պադիոմին չհասած կրակահերթով հրթիռակոծելով հարձակվեց հայկական բոլոր զորանոց, զինանոց, շենք շինությունների վրա։ Հայկական կողմը դեռ ուշքի չեկած, զորանոցային պայմաններում անակնկալի եկած զինվորները, որոնք որ տրուսիկ մայկով, ոտաբոբիկ դուրս էին եկել իրենց կազարմաներից, մինչև ամսի 5-ը տևեց, մինչև կարողացան այդ պոտենցիալը իմի բերել եւ շարք կանգնեցնել մարտագից։ Որտեղ էր Հայաստանը հրահրում պատերազմ, եթե Հայաստան պետության ազդեցությունը Ղարաբաղ պետության վրա այնքանով էր, որքանով փող եւ մարտական պոտենցիալ, մսացուներ մատակարարելը, առավել ոչինչ։ Ովքեր էին Ղարաբաղի համար 30 տարի ի վեր, երկար տարիներ ջան ջիգար արել թշնամի պետությունների ղեկավարների, արտասահմանյան միջնորդների, մինսկյան հանձնաժողովների, OBS-ների եւ այլ տերությունների հետ։ Եվ ինչ գումարներ էին պտտել եւ ինչ գումարներ էին պտտում շահարկելով Արցախյան հարցերը։ Խոսենք նաև Սերժ Սարգսյանի հայտարարությունների մասին, վերջին շրջանում նրանց թիմակիցների միջև փոխհրաձգություն էր գնում, սակայն վերջերս Սերժ Սարգսյանը հայտարարել է, որ Ռոբերտ Քոչարյանին հանգիստ թողեք եւ նա Քոչարյանին թշնամի չի դիտարկում, ինչպես կմեկնաբանեք։ Ես ասեմ ձեզ, կարող է Սերժ Սարգսյան, Ռոբերտ Քոչարյան հարաբերականում մի ֆինանսական, տնտեսաֆինանսական իրենից արժեք ներկայացնող գույքի համար հակադրում լինի, դրանից առավել նրանց մեջ հակադրություն փնտրել պետք չի։ Դրանից առավել պետք է տեսնել ում ինչ դերակատարում է վերաբաշխված, ով ինչ դերակատարում է կատարում եւ վճռական պահին խոսքից դուրս ինչպիսի վնասազերծում է հասցնում մեկը մյուսին, որը չկա։ Եթե չկա վնասը, կա ուղղակի խոսքի դրական կամ բացասական կարծիքները, դա համարենք զերոյական։ Նրանք նույն մարդն են, նույն կլանի պատկանելություն ունեցող, նույն կետից ղեկավարվող, Հայաստանի համար երկար տարիներ ի վեր
ատելություն են ապրել Ղարաբաղի հերոսների հանդեպ, ովքեր Ղարաբաղը նվիրեցին իրենց, եւ Հայաստանում իշխանության գալով իրենց տականք հաշվեհարդարն են տեսել մեր տեսակների հետ։ Իդեպ Արցախի բնակիչները ամենատարբեր հարցերով հանրահավաքներ են անում, ցույցեր են իրականացնում եւ այդ մարդկանց մանիպուլացնում են եւ ներքաշում են ներքաղաքական գործընթացների մեջ, այն սպասել 2026-ի խորհրդարանական ընտրությունների նախագծին։ Արցախյան ժողովուրդը պետք է մի բան հասկանա, ինչպես իրենց 20 թվականին եւ վերջի 23 թվականին որպես Պասխոդնի մատերիալ իրենց Արցախյան դավաճան ռազմաքաղաքական իշխանությունը ի ցույց դրեց հակառակորդի որպես իրավ, նույնը կփորձի քաղաքական ռազմաքաղաքական դաշտում դեր ռազմաքաղաքական չի ասնի, քաղաքական դաշտում Հայաստանում իրենցով ջուր պղտորել եւ այդ ջրափոսի մեջ խեղդել փախստական ղարաբաղցիներին, որովհետեւ Ղարաբաղի փախստական ազգաբնակչությունը, որը մեր հայերն են, մեր ժողովուրդն են, որ մենք ամեն ինչ արել ենք ի պաշտպանություն իրենց, նրանք, որը դրդված լինելով կարիքներից, որը ազդեցությունների տակ ընկնելուց քայլեր են անում, ոմանք գիտակցելով, ոմանք չգիտակցելով, բայց չեն գիտակցում, որ իրենք կարան դառնան նույն Ղարաբաղյան բենզինի պայթունի պես զոհեր ու չկարողանան փրկության ձեռք մեկնեն։ Իսկ հետո սկսեն փնտրել երևույթներ, թե ով եւ ինչ ձեռք մեկնեց իրենց օգնելու թեկուզ սոցիալական հարցերի շուրջ։ Դուք Ղարաբաղյան պատերազմի առաջին օրվանից եղել եք առաջնագծում, մասնակցել դրան հաջորդող բոլոր պատերազմներին, վստահ եմ շատ լավ տեղյակ եք բանակում տեղի ունեցող իրադարձություններին, թե նախկինում, թե հիմա արդեն ի պաշտոն է։ Կխնդրեմ ասեք ինչ բարեփոխումներ, այնինչ թույլատրելի է եթերում ասել։ Ուրեմն ուժային կառույցներից մեկը նաև բանակն է, որի բարեփոխումները կատարվում են եւ պետք չի ահազանգել, որպեսզի մենք հակառակորդի ձեռքին չտանք այն ուժը ռազմադիվանագիտական, որով կարողանալ նա խեղդի այն պետություններին, որոնք որ աջակցում են մեզ։ Հայաստանում կատարվում է այդ բարեփոխումները, Լիլիթ ջան։ Հայաստանը միշտ բոլոր ժամանակներում ունեցել է բարեփոխումների process-ում կադրային, որակյալ կադրերի մասին է խոսքս, խնդիրը, որը արվում է ամենավերջին ճիգով, եւ նաեւ հաշվի առնենք մեր ազգաբնակչության մեջ մի վատ հատկություն, որ երբ մարդուն ներկայացնում ես ինչ-որ բան, որ ինքը մեծ տեղ ունի պատրաստվելու եւ աշխատելու իր վրա, նա ապրում է գլխապտույտ, մտածելով, որ ինքը գերհզորն է, բայց չէ։ Այսօրվա թելադրվող գործող աշխարհի զենքերի հետ շփվելուց պետք է պարտադիր ունենաս մտավոր կարողությունները, ռազմական հոտառությունը եւ զինվորի պայծառափայլ հատկությունը։ Իդեպ մեր բանակի մարտունակությունը կասկածի տակ էր առել Ռոբերտ Քոչարյանը նշածս հանդիպման ժամանակ եւ նշել, որ 3-4 տարում պատերազմից հետո կարելի էր մարտունակ դարձնել, իսկ խնդրեմ ասեք ինչն էր խանգարում իրեն 10 տարում, երբ երկիրներ ղեկավարում բանակը դարձնել մարտունակ, դրանից հետո եւս իր գործընկեր Սերժ Սարգսյանը։ Երևի Ռոբերտ Քոչարյանին խանգարում է մի բան, որ հայերը 20 թվականից ի վեր եւս մեկ անգամ ջարդեցին օպերացիա Black կայծակնային պլանի ի կատարածելը Երևանը հանձնեին Բաքվին։ Դրա համար ի հակադրում Ռոբերտ Քոչարյանի, որպես Հայաստանի առաջին ջոկատի, առաջին հրամանատար, որպես Ղարաբաղում առաջին առանց անձնագրի ավտոմատով եւ խմբով ոտ դրած անհատականություն, որը թքեց այն ժամանակվա պասպորտնի ռեժիմ, ներքին զորքերի պարեկային ծառայության ձերբակալությունների վրա եւ երկար մինչեւ վերջ, մինչեւ ճանապարհ բացելը ժամանակահատվածում մնաց Արցախում աներեր, ի տարբերություն մյուս Հայաստանից մեկնած խմբավորումների, որոնք ուչոտ էին կայնում եւ շատ կարճ ժամանակում այդ ցուցակները հայտնվում էր Բաքվի ձեռքերին։ Պարոն Քոչարյան, հնով ի վեր մեր բոլոր ցուցակները հայտնվեց Բաքվի ձեռքերին։ Ում ձեռքով, եթե ոչ Ղարաբաղի իշխանավորների իշխանության
եւ սիսկի-պիսկի խաղացող ղեկավարների Ալիև եւ Ղարաբաղյան իշխանություններ։ Եվ նաև առիթից օգտվելով երկրապահի օրն է, դուք ակունքներում կանգնած եք եղել, նախ շնորհավորում եմ ձեզ եւ ինչ կոչով եք դիմում երկրապահներին այսօր։ Ես շնորհավորում եմ երկրապահի օրվա արդիվ առաջինը հայ կամավորականներին, Եռաբլուրին, մեր զոհված բոլոր կամավոր, զինվորական, բոլոր զոհերին, ովքեր անկախության համար զոհվեցին, շնորհավորում եմ վիրավորներին, շնորհավորում եմ ողջերին, տղեկ, եղեք տոկուն, եղեք արսս, այս իրավիճակում մեզ փրկելու է արսսությունը, քանի որ Ռուսաստանը իր բոլոր թափանիվով, երևացող եւ չերևացող, փորձում է ննջել մեր կոշիկի մեջից մինչև մեր ծոցագրպանները, տապալելով մեզ, բայց ի տարբերությունի հեճուկս իրենց ցանկությունների, մենք մեր պետության, պետականության, մեր ժողովրդի համար ոնց որ կանգնել ենք երկրապահի ստեղծման ժամանակահատվածներում, այնպես էլ կանգնած ենք առ այսօր։ Մենք հզոր ենք, հզորանալու ենք եւ գերհզորանալու։ Իսկ այն ուժերը, այն տրամադրվածները, դա կլինի փողով վաճառված, հոգով վաճառված, երիտասարդ տարիներում սխալ գործած եւ պատվիսկատված ինչ-որ անհատականությունները, ովքեր որ այս խառը քաղաքական թնջուկում ի վնաս մեզ, ի վնաս մեր ժողովրդի, ի վնաս մեր պետության ու պետականության պետք է աշխատեն։ Մենք չպետք է զլանանք իրենց մեկուսացնելու 20 տարվա իրենց իշխանության օրոք ամենաբիրդ երևույթները կատարվեց այն ազգաբնակության վրա, ովքեր ընդդիմացան իրենց եւ կարճելու, խոցելու տեղեր չունեին։ Նրանք գնացին ընդհուպ, մտնելով ընտանիք, ծնկի բերելու ընտանիքի անդամով ծնողներին կամ ճիշտ հակառակը։ Շնորհակալություն։ Խնդրեմ։ Չմոռանաք հավանել տեսանյութը եւ բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։